Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը կշարունակի մնալ անազատության մեջ։ Հատուկ քնչական ծառայության միջնորդությունը Քոչարյանի կալանքը ևս երկու ամսով երկարաձգելու վերաբերյալ դատարանը բավարարեց։ Երկրորդ նախագահի կալանքը գրավով փոխարինելու Քոչարյանի պաշտպանական խմբի միջնորդությունը դատարանը մերժեց։ Այն փաստը, որ երկու միջնորդությունները փորձել են միացնել դատարանը, դրանով հանդերձ ըստ էության ցույց է տվել մոտեցում, որ հրաժարվել է արդարադատություն իրականացնել եւ հրաժարվել է ըստ էության հրաժարվել է քննության առարկա դարձնել գրավի միջնորդությունը։ Պաշտպանական խումբը վերաքննիչ քրեական դատարան մեկ բողոք արդեն ներկայացրել է, շուտով կներկայացնի ևս մեկը, որ վիճարկելու է կալանքը երկարաձգելու մասին որոշումը։ Նոր գրավի միջնորդություն ներկայացնել այս պահին տրամաբանական չէ, ասում է պաշտպան Օրբելյանը, որովհետև դատարանը դիրքորոշում է հայտնել։ Հուսով եմ երկու շաբթի օրը կունենանք այդ որոշումը, որովհետև երկու շաբթի օրը չունենալու դեպքում մենք տեստում ենք որոշակի միտում, հասնենք ձգձգելու, քանի որ անձկալանքի տակ է, անազատության մեջ է։ Արամ Օրբելյանը հաստատում է, դիմելու են մարդու իրավունքների եվրոպական դատարան, սակայն իրենց բողոքը չի վերաբերելու միայն Ռոբերտ Քոչարյանին քաղբան տարկյալ ճանաչելու ձևակերպմանը։ 2008 թվականի առարկների համար Ռոբերտ Քոչարյանը կամ որևէ այլ անձ չի կարող ենթարկվել պատասխանատվության։ 2009 թվականի օրենսդրության հետ կապված, հիշեցնում է փաստաբանը։ Հնարավոր է խնդիրը տեխնիկական է, բայց հավելյալ ուսումնասիրությունները ոչ միայն տեսական օրենքի տեքստի քննարկման, այլ նաև իրավակիրառ պրակտիկան, այսինքն մենք ունենք հստակ դեպք, երբ որ 7 անձի նկատմամբ կամ 7-ի գործով հստակ այդ հիմնավորմամբ գործերը կամ մեղադրանքները վերացվել են։ Կա արդյոք դատարանների նկատմամբ քաղաքական վերնախավի կողմից ճնշում, լրագրողները հարց ուղղեցին փաստաբանին։ Օրբելյանը հիշեցրեց հայտնի գաղտնալուսումների մասին, որտեղ ըստ նրա ակնհայտորեն խոսվում է դատարանի նկատմամբ ճնշումների մասին։ Որևէ ցանկացած զարգացած երկրում այս պահին արդեն ԱԱՑ տնօրենը, հատուկ քնչական ծառայության պետը եւ վարչապետը նման հեռախոսազրույցների տարածելուց հետո, ես չեմ ասում ազատազրկված կլինեն, որովհետեւ դրա համար անհրաժեշտ էր համապատասխան գործընթաց, չեն շարունակի պաշտոնավարել, անկախ նրանից ինչքան ենք սիրում կամ ինչքան չենք սիրում դրանցից ամեն մեկին։ Հասմիկ Օհանյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։